Հունվար 8. Ծածհետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել եւ կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ հունվարի 8 եւ տարվա երկրորդ շաբաթ։ Այս նոր շաբաթվա մեջ մենք սովորելու ենք Երեմիա 9-րդ գլուխ 23-24 համարները անգիր։ Կփորձենք այս 7 օրերում կրկնել, մինչև սովորել անգիր։ Առաջին անգամ ես կկարդամ, կլրեմ երկրորդ անգամ ընթերցելու առիթը տալով ձեզ, այնուհետև ես եւ դուք միասին կկարդանք երրորդ անգամ։ Այսպես ամեն օր 3 անգամ կարդալով, մինչև յուրաքանչյուր շաբաթվա վերջ, հեշտությամբ, բայց ձեր նվիրվածության ու ներդրված ջանքերի արդյունքում, շաբաթ առ շաբաթ, ավելացնելով անգիր արված 1 հատված, տարվա վերջում 52 վարդապետական եւ կիրառական կարևոր Աստվածաշնչյան հատվածներ կդառնան ձեր սեփականը։ Հավատարմությունը եւ հետեւողական մնալը կարեւոր գործոններ են այս ընթացքում։ Կարդամ առաջին անգամ։ Երեմիա 9:23-24։ Այսպես է ասում Տերը. Իմաստունը իր իմաստությունովը չպարծենա, եւ զորավորը իր զորությունովը չպարծենա, հարուստն իր հարստությունովը չպարծենա, այլ սրանով պարծենա, ով որ պարծենում է թե հասկանում եւ ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք եւ արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Դուք ինքներդ կարդացեք երկրորդ անգամ, ես կլռեմ եւ խորհեք այս բարերի վրա։ Շատ լավ, այժմ միասին կարդանք երրորդ անգամ Երեմիա 9-րդ գլուխ 23-24 համարներ։ Այսպես է ասում Տերը. Իմաստունը իր իմաստությունովը չպարծենա, եւ զորավորը իր զորությունովը չպարծենա, հարուստն իր հարստությունովը չպարծենա, այլ սրանով պարծենա, ով որ պարծենում է, թե հասկանում եւ ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք եւ արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետեւյալներն են. Հին կտակարան, ծննդոց 15:1-ից մինչեւ 16:16, Սաղմոս 5-րդ գլուխ 1-ից 7 համարներ, Արակած 2-րդ գլուխ 6-ից 9 համարներ, իսկ Նոր կտակարանից ընթերցվող հատվածը Մաթեոս ավետարանի 6-րդ գլխի 19-ից 34-րդ համարներն են։ Մաղթում եմ ձեզ ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։